Քրիստոսի համբարձման տոնը, բացի նրանից, որ մեծ շուկով եւ ժողովրդական տոնախմբություններով նշվում է եւ ժողովուրդը գեղեցիկ ավանդույթներ ունի, ավանդական միջոցառումներ ունի այսօրվա հետ կապված, ունի մեծ խորհուրդ։ Խորհուրդը ավելի փրկագործական է։ Մենք գիտենք, որ Քրիստոս աշխարհ եկավ մարդկության մեղքերից փրկելու համար, եւ Քրիստոսի ծնունդով սկսեց փրկագործության խորհուրդը, հիմքը դրվեց խորհուրդը եւ սկիզբը։ Եվ հետեւաբար ընթացքը հարությունով եկավ հասավ համբարձում, որը նաեւ համարվում է փրկագործության խորհուրդի լրումը, որովհետեւ Քրիստոս աշխարհ եկավ, ծնվեց իբրև մարդ, ապրեց մարդկանց մեջ, սովորեցրեց պատվիրանները, սովորեցրեց քրիստոնավայել ապրել ժողովրդին իր աշակերտների միջոցով, եւ նույն այն մարդկանց միջոցով, ում մոտ որ ծնվել էր, մատնվեց, խաչը բարձրացվեց, թաղվեց եւ հարություն առավ, բայց այս ամենի հետ մեկտեղ համբարձվեց, որովհետեւ առանց համբարձման չէր կարող լրումը ունենալ խորհուրդը։ Չէ՞ որ Քրիստոս ասաց, գնում եմ եւ ձեզ համար տեղ պիտի պատրաստեմ։ Եվ այս գնալը խոսում է նրա համբարձման մասին։ Ի նկատի ուներ Քրիստոս համբարձումը։ Ասեց, իմ հոր տանը բազում օթևաններ կան, եւ ես գնում եմ այնտեղ, որպեսզի ձեզ տեղ պատրաստեմ, հստակ իմանալով, որ պիտի իրենից հետո առաքյալներ, աշակերտներ եւ սուրբեր նահատակվեն հանուն քրիստոնեության, հանուն քրիստոնեական գաղափարի, եւ նրանց հոգիները պիտի երկնքի արքայությունում տեղ ունենան, եւ բոլոր նրանք, ովքեր որ նահատակվում են հանուն քրիստոնեության, վստահ են, որ հայրը Աբրահամի գրկում է։